Ուլիսի 22:30-ը Հայաստանի նկարիչների միությունում անցկացվում էր 20-րդ դարի հայ բնանկարիչ Համլետ Մինասյանի աշխատանքների ցուցահանդեսը։ Ցուցահանդեսի վերջին օրը տեղի ունեցավ նաև վերջինիս գրքի շնորհանդեսը և ներկաները հնարավորություն ունեցան դիտելու կենսագրական ֆիլմ Համլետ Մինասյանի մասին։ Համլետ Մինասյան նկարչին շատերը չգիտեն։ Այդ իսկ պատճառով ընտանիքը բարձր գնահատելով նկարչի տաղանդը վերջինից 100-ամյակին նվիրված մեծ ցուցահանդես կազմակերպելու և նկարչին հանրությանը առավել ծավալուն ներկայացնելու ցանկություն հայտնեց և իրագործեց այն։ Համլետ Մինասյանը ծնվել է 1923 թվականի Երևանում։ Սովորել է Փանոս Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանում, այնուհետև Երևանի գեղարվեստաթատերական ինստիտուտում։ Մասնակցել է ցուցահանդեսների, ձևավորել է թատերական ներկայացումներ, եղել է ԽՍՀՄ նկարիչների միության անդամ։ Մասնակցել է հայրենական մեծ պատերազմին, մահացել է Երևանում 1994 թվականին։ Քանի որ 100-ամյա նկարիչը շատ ցուցադրություններ չի ունեցել, որոշվեց այս ծավալի և բազմազանությամբ ներկայացնել նկարչին իր բոլոր կողմերով։ Մեզ հետ զրույցում ասաց ցուցահանդեսի հիմնադրող արվեստի տեսաբան նկարիչ Արա Հայթայանը։ Համլետ Մինասյան, ով որ գիտի իրեն, հիմնական ճանաչում են որպես բնանկարիչ, բայց արխիվը և տարբեր արածները թերթելով և այլն, որոշվեց ներկայացնել նաև իր թատերական ձևավորումները, գյուղերում մշակույթի տների ձևավորումները, վարակույրները և այլն, որպեսզի ավելի ամբողջական լինի նկարչի մասին պատկերացումը, և կարծում եմ հենց այդպես էլ նախատեսվեց ընդհանուր էքսպոզիցիան, որ վաղ շրջանը, թատերական ձևավորումները և արդեն այն հիմնական կորիզը, որը կազմում է իր բնանկարչությունը։ Անշուշտ նկարչի հիմնական, կարելի ասել, ուժը, հիմնական եռանդը ինքը նվիրել է բնանկարչությանը, շատ են ճամփորդել, հետաքրքիր ընկերներ են ունեցել միասին, իրենք ճամփորդել են Հայաստանի տարբեր մարզերում և երբեմն մեզ ներկայացնում են այնպիսի Հայաստան, որոնք որ առհասարակ երբեմն ընդունված չէր այդ մասերը գնալ, նկարել և այլն, բայց ինքը բնապաշտ է իր էությամբ, Համլետ Մինասյանը, ինքը ապրում է բնության հետ և ապրում է այն աստիճան, որ երբեմն չի բավարարվում միայն մեկ եղանակ այցելել և պատկերել, այլ հետևողականորեն տարիներ շարունակ պատկերում է Սևանա լիճը, երբեմն նույն կետից իրեն հետաքրքիր են թե բնության, թե եղանակային, թե օրվա փոփոխությունները, և արդեն 70-80-ականներին իր արվեստը հասնում է յուրեղացման, կատարելության և այն շրջանը, որ իմ ետևում արդեն ներկայացված է հիմնական գորիզը, դրանք այն գործերն են, որոնք իսկապես կազմում են Համլետ Մինասյանի նկարագիրը որպես պայլուն բնանկարիչ։ Գրքի մասին խոսելիս վերջինս նշեց, որ հիմնական խնդիրը եղել է արխիվացնել նկարչի ժառանգությունը, բայց անշուշտ պետք էր նաև տեքստային տարբերակ այն մարդկանց համար, ովքեր չեն ճանաչում և չեն տեսել նկարչի աշխատանքները։ Ես նաև ուսումնասիրելով իր կյանքը արածը, այս գիրքը փորձեցի ստեղծել այնպիսին, որ ոչ միայն դա իրեն ներկայացնի, նաև ամբողջ իր սերնդի կենցաղը, որպես արվեստագետ, որպես նկարիչ, որպես հայրենասեր, որպես բնապաշտ և հսկայական արխիվային ֆոտոարխիվ է նաև ներկայացված, առհասարակ այդ սերունդը ինչպես էր ապրում, ինչպես էին ճամփորդում, ինչպես էին Հայաստանի ամեն անկյունը, քարը գնահատում, գյուղերում ապրում և այլն, սա մի կենցաղի տեսակ է, որ կարող եմ ասել այսօր կարծես թե վերացած է, այսինքն նորից գնում են, նկարում են, բայց ոչ այսպիսի հետևողականությամբ մի ամբողջ կյանք նվիրելով։ Համլետ Մինասյան կենսագրական փաստագրական ֆիլմի բեմադրող ռեժիսոր Երվանդ Ռումյանն էլ իր խոսքում նշեց, որ Համլետ Մինասյան նկարչին նախկինում չի ճանաչել ինչպես մեր շատ հայրենակիցներ, քանի որ նա ավելի համեստ կերպար է եղել և չի սիրել, երբ բարձրաձայնել են իր մասին։ Սակայն մեծ պատասխանատվությամբ մոտենալով գործին, պետք էր ստեղծել այնպիսի ֆիլմ, որ մարդիկ իմանան, թե մեր մեջ ինչ մեծեր են ապրել։ Համլետ Մինասյանի մասին պատմող փաստաբավարարական ֆիլմը կարճամետրաժ է և ամբողջությամբ ներկայացնում է Համլետ Մինասյանին, թե որպես նկարիչ ստեղծագործող, թե որպես մարդ անհատ։ Ֆիլմում օգտագործվել են արխիվային տեսանյութեր և նաև ներկանկարահանումներ։ Ստեղծագործական անձնակազմը որոշեցինք լինել հենց այն նույն վայրերում, որտեղ որ ստեղծագործել է Համլետ Մինասյանը 50 տարի առաջ, և արդյունքում պետք էր ստեղծվել անցյալ և ներկա համադրություն, այսինքն կտավում պատկերված տեսանը մենք պետք է տեսնեինք այսօր,
Եվ այս առումով շատ հետաքրքիր համադրություն է ստացվել, որը որ ներկայացված է ֆիլմում։ Նշենք, որ կազմակերպչական ամբողջ ընթացքով զբաղվել է Liver ընկերությունը, եւ ինչպես իր խոսքում նշեց ընկերության տնօրենը, հասարակության կողմից հաճելիորեն մեծ հետաքրքրություն է նկատվել։ Ցուցադրությանը պատրաստվում ենք այս տարվա մարտ ամսից, երբ առաջարկ կստացանք կազմակերպչական հարցերով օգնելու Համլետ Մինասյանի 100-ամյա հոբելյանին նվիրված հետահայացին։ Եվ այսպես փուլ առ փուլ եկանք մինչև ցուցահանդեսի բացում եւ հետո նաեւ ցուցահանդեսի ամբողջ ընթացքի վարում։ Սկզբում դա իհարկե սկսեցինք սոցիալական ցանցերով հնարավորինս ծանոթացնել մարդկանց Համլետ Մինասյանի արվեստի հետ, որովհետեւ գիտենք, որ շատերը չգիտեն ով է այս նկարիչը, չնայած ֆանտաստիկ ձեռք ունի եւ այսպես բացառիկ անկեղծության արվեստագետի մասին է խոսքը։ Այսպես արեցինք կազմակերպչական աշխատանքները, շատ սահուն, շատ հաճելի աշխատանք եղավ արվեստաբանի եւ համադրողի պարոն Արահայթայանի հետ։ Ցուցահանդեսի ընթացքում բավականին մեծ էր հետաքրքրությունը, մենք ինքներս չէինք սպասում այս ծավալի հետաքրքրություն, որովհետեւ գիտեք, հուլիս օգոստոս ամիսներն արցակուրթային ամիսներ են, բացի արցակուրթային ամիսներ լինելուց նաեւ տեղյակ եք, թե ինչքան դժվար է այս պահին որևէ մշակութային թեմայի առհասարակ անդրադառնալ եւ ուզել, որովհետեւ երկրում իրավիճակն առանց այդ ծանր է, բայց ունեցանք 600-ից ավելի այցելուներ, շատ հետաքրքիր մարդիկ եւ արվեստի մարդիկ եւ ոչ միայն։ Լսեցինք բազմաթիվ դրական արձագանքներ եւ ցուցադրության մասին եւ նկարչի մասին։ Ուսանք, որ ստացվեց այս ցուցահանդեսով մի քայլ ավելի մոտեցնել մեր հասարակությանը այս նկարչին, ով իրականում շատ արժանի է լինել եւ ճանաչվել, եւ որ մարդիկ են մնացած անունների կողքին անպայման իմանան Համլետ Մինասյանի անունը։ Սուսաննա Գևորգյան, Կարեն Եփրեմյան, Կելակետ, Ծրատոկա։